Երբ փրկում է հումորը մշակութային Գյումրի միջոցառման շրջանակում, այս շաբաթ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում էր Մկրտիչ Արզումանյանը։ Նախաձեռնության նպատակն է հայտնի ու սիրված մշակութային գործիչների հետ շփման միջավայր ստեղծել։ Հեղինակները վստահ են, որ յուրաքանչյուր զրույց նոր գաղափար ու մոտիվացիա է ծնում։ Բազմաթիվ հումորային կերպարներ մարմնավորած Մկոն անկեղծացել է, դժվարանում է անեկդոտ պատմել։ Դերասանը խոսել է հումորի կարևորության, Գյումրվա հումորի առանձնահատկության, համոհոտի մասին, ներկայացրել իր անցած ուղին, թե ինչպես ծիծաղը կյանքի անբաժան ուղեկիցը դարձավ։ Թողնել անցյալով առաջ շարժվելու ձգտումը այնքան մեծ է, որ գնաս դեպի առաջ ու փորձես միշտ առաջ գնալ, թողնելով վատորելը հետևում։ Չգիտեմ, դժվար է բացատրել, մենք այդպես ենք ու ցանկացած դժվար իրավիճակում անեկդոտներն են, որիներ այդ իմիջը ստեղծել ենք, որ գյուղեցին մրով են, բայց գյուղեցին երևի ամենաշատն է տեսել տարօրինակ։